Եթե ամեն անգամ գաք Նիկոլ Փաշինյանի անունը տաք ձեր դատարկաբանությունը այստեղ ավելի հնչեղություն տալու համար, միևնույն Լռեք հələ ու մի հատ լռեք։ Պարոն Սուքիասյան, լռեք մի հատ։ Իմ համար դատարկաբանություն է։ Դուք կարող եք գալ այստեղից ինչ ասենց ինչ-որ բաներ ասել, մի հատ դատարկաբանության, բա դատարկաբանություն եք, բա ինչ եք ասում։ Ոտից գլուխ դատարկաբանություն եք ասում ու ճիշտ գնահատական է տալի քաղաքական։ Այ քեզ բան։ Կարող եք գիտեք մենակ պիտի գաք ասեք, մենք սուս նստենք, դուք բան անեք։ Չի դատարկաբանությունը դա ձեր քաղաքական գնահատականն է, որը որ գալիս տեղից ասում եք։ Շարունակեք, տիկին Վարդանյան։ Բացեք բառարանը և դատարկաբանություն բառի իմաստը տեսեք որն է։ Նստի։ Բան, եթե մի րոպե, հարգելի գործընկերներ, լռություն, տիկին Վարդանյան, շարունակեք։ Եթե դուք